Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավականու լույս խմբակցության անդամ Թեհմինա Վարդանյանին։ Բարև ձեզ, Տիկին Վարդանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Տիկին Վարդանյան 44 կողմ 0 դեմ 2 ձեռն պաձայնով Տիգրան Ավինյանն այսօր դարձավ Երևանի փոխքաղաքապետ։ Կարծիքներ կան, որ իշխանություններն առիթից օգտվեցին, որ սահմանային լարված իրավիճակ է, մարդկանց ուշադրությունը շեղված է դեպի այդ ուղղությամբ եւ փորձեցին այսպես հապշտապ Տիգրան Ավինյանին դարձնել Երևանի փոխքաղաքապետ։ Ըստ ձեզ ինչու հենց հիմա եւ արդյոք Տիգրան Ավինյանի ելույթը այնքան համոզիչ էր, որ նրա թեկնածությունը դեմքը վերկողմեր չէ։ Եկեք ձեր հարցը բաժանենք մի քանի մասերի։ Ավինյանը դեռևս նախորդ նիստի օրակարգով էր Ավինյանի քվեարկության հարցը եկել, բայց սահմանի լարվածության պատճառով, եթե հիշում եք, մենք նիստ չարեցինք գրեթե, որովհետև միայն հրատապ հարցերը ինչ մոտ 40 րոպե անց նիստ արեցինք, քվեարկեցինք եւ դուրս եկանք։ Այնպես որ այդ հապշտապության մասը կարծում եմ ավելորդ է, որովհետեւ արդեն կես տարի եւ ավել ամենքեր փորձում են հրամցնել Տիգրան Ավինյանի մասնակցությունը Երևանի կառավարմանը, թե կենտրոնական իշխանությունները, թե քաղաքապետարանը, այսինքն դա բոլորիս համար ակնհայտ էր եւ հապշտապի բան չկար։ Դուք նշեցիք, որ քվեարկել են 44 ավականու անդամներ 0 դեմ եւ 2 ձեռնպա, ընդհանուր թիվը դարձավ 46։ Երևանը ունի 65 ավականու անդամ թվով եւ սա ոչ այլինչ է, այսինքն ներկայինք լույս խմբակցության 3 անդամներս, ներկայեր Բարգավաճ Հայաստան խմբակցության 5 անդամները, այսինքն մենք ունենք 2 խմբակցներով 100%-անոց ներկայացվածություն։ Եթե չեմ սխալվում, ներկա չէր ընդամենը 1 անկախ ավականու անդամ եւ մնացյալը իմ քայլի խմբակցության անդամներն էին։ Հիմա հարց, ինչու իմ քայլի խմբակցության անդամները չեն եկել այդ քվեարկությանը, այսինքն այստեղ եթե ուզում եք այդ կոնտեքստում դիտարկել, որ իշխանությունը բերեց, պարտադրեց կենտրոնական իշխանության մասն է խոսքը կամ Ավինյանի բերեցին, պարտադրեցին, կարծում եմ որևէ մեկը որևէ մեկին որևէ բան չի պարտադրել, որովհետև ինքնակամ վստահաբար գնացել եւ ընտրել են։ Եթե պարտադրեին, գոնե մեր քարամյա կյանքում այս իշխանությունների օրոք, կենտրոնական իշխանությունների օրոք մենք կտեսնեինք դահլիճ, որտեղ մասնակցում էին նիստին 65 ավականու անդամ։ Այսինքն այստեղ չգիտեմ արդյոք ուղիղ ընկալվել է Ավինյանի ընտրվելու հարցը, այսինքն Ավինյանի իրենց խմբակցության ներսում, չգիտեմ, խմորումներ եղել են, չեն եղել, եւ բացարձակապես ինձ դա հետաքրքիր չի, բայց պատկերն այսօր այդ էր, այո, 44-ից։ Դուք խոսել եք, որ նրանք բացակայում են, շատ նիստերին շատ քիչ մարդ է լինում իշխող խմբակցությունից։ Դա նույնիսկ նախագիծ բերեցին, որ 68000 դրամներից զրկեն, շուտ գալիս կեսը քվեարկում, դուրս են գալիս կեսից, որ վճարը ստանան։ Ավինյանի ելույթը համոզիչ էր, որ դեմ քվեարկողներ չեղան։ Ավինյանի ելույթը կարծում եմ ոչ թե ավականու անդամներին էր ուղված, հիմնական մասը այլ ուղված էր քաղաքացիներին, կարծում ստանդարտ ելույթ էր, որը լավ կլինի ունենային նաև շատ ու շատ փոխքաղաքապետի թեկնածուներ, ովքեր դարձել են փոխքաղաքապետեր։ Ելույթը լավն էր, ելույթը դրական էր, ինչ պետք է ասեր։ Հաշվի առնելով ձեր ընդդիմադիր հայացքները, Տիկին Վարդանյան, ձեր ընդդիմադիր հայացքները ակնկալվում էր, որ գոնե դուք դեմ կքվեարկեք Ավինյանի թեկնածությանը։ Ներող կողմից էր ակնկալվում այն ընդդիմադիրների, այն ընդդիմադիրների, որոնք տարբեր գործիքակազմեր են օգտագործում տարբեր տեղեր խցկվելու համար, օրինակ հանրային այն անձանց, ովքեր շատ ու շատերը ոչինչ չեն անում, բայց միայն բողոքում են։ Ես հիմա մեկնաբան եմ, ես հասկանում եմ, որ իմ հարցազրույցի հիմնական մեխը լինելու է պարոն Ավինյանին կողմ քվեարկել։ Ես հիմա դա շատ պարզ կարող եմ մեկնաբանել եւ ես սա մեկնաբանելու եմ մեկ անգամ։ Ու շատ լավ է, որ հենց ձեր եթերից եմ մեկնաբանելու։ Պարոն Ավինյանի հետ մենք աշխատել ենք ել խմբակցության շրջանակներում։ Պարոն Ավինյանի ես ճանաչում եմ մինչև հեղափոխությունը եւ մինչև տարբեր պաշտոններ ստանձնել։ Ինչ կարծիք եմ պարոն Ավինյանի մասին, դրական եւ դա գիտեմ բոլորը։
Ընդդիմադիր կուսակցություններ, այսինքն սա մշտապես քննարկվել է բոլոր քաղաքական ուժերի ներկայությամբ, որ պարոն Ավինյանը որոշակիորեն, այո, ինձ համար տարբերվում է իշխող կուսակցությունից, իշխող թիմից։ Սա առաջի կոմպոնենտը։ Երկրորդ կոմպոնենտը, մենք երբևէ չի եղել որևէ փող քաղաքապետ, ում ես դեմ քվեարկած լինեմ։ Հիմա կարծիք է պտտվում, տեսակետ, մեկնաբանություններ են գրվում, որ դե Ավինյանը ԿՊ-ի ներկայացրած փոխքաղաքապետի թեկնածուն էր, օքեյ։ Բոլոր փոխքաղաքապետի թեկնածունները այս տարիների ընթացքում եղել են ԿՊ-ի ներկայացրած, այսինքն իշխող քաղաքական ուժի ներկայացրած փոխքաղաքապետերի թեկնածուններ։ Եվ ընտրվել է փոխքաղաքապետ, ես քվեարկել եմ մի քանի կոմպոնենտներից ելնելով, երկուսը արդեն թվարկեցի։ Երրորդ կոմպոնենտը, առհասարակ ինչ սկզբունքով եք քվեարկում, դուք ասում եք երբևէ դեմ չեմ քվեարկել որևէ փոխքաղաքապետի։ Այո, ոչ մեկս դեմ չեմ քվեարկել, այո, որովհետև մենք որպես փոխքաղաքապետ չենք տեսել դեռևս նրա աշխատանքը։ Ավինյանը կտապալի այն, ինչ տրվել է նրան ղեկավարելու կամ կազմակերպելու կամ կչարաշայի իր փոխքաղաքապետի դիրքը եւ այլն։ Ես որևէ կաշկանդվածություն չունեմ Ավինյանից պահանջելու, Ավինյանի հետ վիճելու քաղաքականապես, թե քաղաքային։ Իհարկե, այստեղ մի շատ կարևոր բան եմ ուզում ընդգծել, եթե նկատել եք կամ եթե քաղաքացիները կամ տարբեր գործիչներ նկատել են, ես երբևէ Երևանի կառավարումը չեմ խառնել, այսինքն ինձ համար միշտ եղել է դա տարանջատված քաղաքային իշխանություն եւ կենտրոնական իշխանություն, որովհետեւ Երևանը պետություն է պետության մեջ։ Եկել է Ավինյանը, բարով գա, կկարողանա ինչ որ բան անել քաղաքի համար, այսինքն այս պահին ես ավականու անդամ եմ, ես ունեմ ավականու անդամի մանդատ։ Գուցե որպես քաղաքացի է շատ դժգոհ եմ շատ ու շատ բաներից, որպես ավականու անդամ էլ իհարկե իմ դժգոհությունը արտահայտվում է թերևս ամենաշատը։ Ես չեմ խորշում դժգոհություն արտահայտելուց կամ քննադատելուց կամ չգիտեմ դատապետելուց, ես դա ամեն ինչի չեմ խորշում։ Եկել է, բարով գա, կաշխատի, կաշխատի, կբավարարի քաղաքացիներին կամ ինձ որպես ընդդիմադիր ավականու անդամ, կամ այսօր արդեն ինչ որ մաներ տեսա, որ արդեն ընդդիմություն չկա, ինչ որ մի քվեարկությունից ելնելով բոլորը նստած տանը իմիտացիայով են զբաղված ու գրում են արդեն ընդդիմություն չկա, ինչա թե որևէ փող քաղաքապետի մոռանանք այստեղ Ավինյանին։ Բայց ձեր քաղաքական հայացքները չեն փոխվել, չէ՞։ Որևէ կերպ չի փոխվել, որևէ կերպ չի փոխվել։ Ես նույն կերպ շարունակում ծայրահեղ վատ վերաբերվել կենտրոնական իշխանության, ծայրահեղ վատ վերաբերվել, բայց քաղաքի կառավարումը մեկ բան է, կենտրոնական իշխանությունը մեկ բան։ Ես դա միշտ եմ տարանջատել։ Այստեղ ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Մտավախություններ կան, որ Սուրմալուի այդ ողբերգության ֆոնին այնտեղ գնացած եւ իրեն արդեն քաղաքապետի թեկնածու որպես ներկայացած Տիգրան Ավինյանը հիմա էլ որպես փոխքաղաքապետ ամեն ինչ կանի, որպեսզի երևանցիների ձայները, այսպես ասած, ստանա։ Չունեք դուք նման մտավախություն, թե ոչ։ Ես տարբեր տիպի մտավախություններ ունեմ, այդ թվում նաև մտավախություն ունեմ, որ օրինակ Ռոտենբերգը ամեն ինչ կանի, որ Երևանը ծայրերը ստանա։ Իհարկե անլուրջ եմ համարում այդ կնոջը առհասարակ անդրադառնալը, բայց օրինակ այդ մտավախությունները ունեմ։ Թեկնածուների բավականին բարձր տոկոսներ ունի, այո։ Փաստը մնում է փաստ, որ թեկնածու է եւ ունի, այո։ Մտավախություններ տարբեր են լինում, ես թող աշխատի, թող ստանա, թող դրական բարեփոխումներ անի, թող ստանա Երևանցու ձայնը, այսինքն ես այսպես պատ չեմ կանգնելու Երևանցիների եւ Ավինյանի կամ այլ թեկնածուի միջեւ, ասեմ, այլ չէ։ Բնականաբար այլ կոնտեքստում է այս հարցը։ Այլ կոնտեքստում արդեն կես տարի աշխատանքներ կանի, այլ կոնտեքստում արդեն կես տարի դա շոշափում է, եթե, չգիտեմ, կառավարության միջոցներից ուղղվելու է, այսինքն դոտացիաներ, սուբվենցիաներ ավելի շատ են լինելու այս 1 տարվա ընթացքում Երևանի, ես միայն ուրախ կլինեմ, որովհետև ի վերջո շահել է Երևանը, գոնե այդ 1 տարվա ընթացքում, գոնե այդ 1 տարվա ընթացքում, այո, բնական է, որ
փորձելու են ամեն ինչ անել, որպեսզի ավելի նշանակալի դարձնեն Ավինյանի դերը քաղաքային կառավարման մեջ, այո, բազմաթիվ բարեփոխումներ են անելու, սա միանշանակ է, բայց այստեղ միակ դրական բանն այն է, որ գոնե Երևանը որոշակի կշահի։ Այսքան հույս ունեք, որ Երևանը կշահի ամեն դեպքում։ Առնվազն այս 1 տարվա ընթացքում, այո, որտեղ տրամաբանորեն շատ ու շատ ներդրումներ են ուղղվելու։ Գոնե ձեր ասած, ձեր մատնանշատ ձայն հավաքելու համար, ընտրություններին ձայն հավաքելու սպասումով միանշանակ լինելու են նման։ Բայց ձայն հավաքելուց հետո փորձը ցույց է տվել, որ մոռանում են նախկին խոսքերը։ Դաժան փորձը չէ, փորձերը։ Փորձերը բազմաթիվ փորձեր այն։ Civilnet-ի հետաքննության համաձայն Երևանի նորանշանակ քաղաքապետ Ավինյանի մայրը Հասմիկ Խղղաթյանը 9.2 հեկտար մակերեսով հողեր է գնել Արմավիրում, դրան գտնվում են Գրիբայդով համայնքում։ Խղղաթյանը հողերի սեփականատեր է դարձել երկու ընկերություններում բաժնամաս ձեռքբերելու միջոցով։ Ավելի վաղ Խղղաթյանը բնակարան ու ավտոկայանատեղի էր ձեռքբերել Երևանի կենտրոնում, իսկ Ավինյանի ընկերն ու աշխատակազմի անդամները ներգրավվել էին կանեփի աճեցման բիզնեսում։ Արտադրական կանեփի մշակման նախաձեռնությունն առաջ էր քաշել Տիգրան Ավինյանը փոխվարչապետ եղած ժամանակ, եւ նրա աշխատակազմն էր համակարգում կանեփի աճեցման իրավական հիմքերը։ Այս ամենից ելնելով չեք կարծում, որ ուզում եք կանեփը մեկնաբանել հիմա։ Ոչ, կանեփը չէ, որ փող քաղաքապետի պաշտոնում էլ Ավինյանը այնպիսի նախաձեռնություններով հանդես կգա, որ ավելի շատ շահած դուրս կգան նրա մերձավորները։ Բոլոր իշխանությունների ժամանակ բոլոր իշխանությունների մերձավորները շահած են դուրս գալիս։ Բայց մերժել են, չէ՞։ Հեղափոխությունը նրանք արեցին, այո, ես շարունակում եմ այդ միտքը, սա իհարկե ողբերգություն է, բայց հեղափոխությունը նրանք արեցին այն թեզերով, որ նախկինում խնամի ծանոթ բարեկամ էր, տարբեր մարդիկ տարբեր մարդկանց հետ կապվածություններ ունեին, ինչ որ տենդերներ միանձնյան շահում էին, իհարկե այս իշխանության օրոք միանձնյան մրցույթները, հրատապ մրցույթները երևի տասնամյակներ շարունակ այդ չափ թվով այդ չափ մրցույթներ չեն եղել, մեկ անձից գնումներ, որքան այս իշխանությունների օրոք, թե քաղաքական, թե քաղաքային, թե կենտրոնական, սա չի քննարկվում։ Այն որ դա վատ երևույթ է եւ մարդիկ եկան իշխանության կուրց կծեծելով ու տարբեր բաների մասին բարձրաձայնելով եւ նույն գործիքակազմն ու գործելակերպը այսօր կիրառում են եւ մի բան է լավել, սա եւս չի քննարկվում։ Ինչ վերաբերվում է կանեփի ինչ որ կապվածություններին, անկեղծ պետք է ասեմ, որ չգիտեմ նման բան, եթե կան նման բան եւ Ավինյանի մերձավորները այդ, չգիտեմ, տնտեսվարության, եթե դա կարելի է այդպես համարել, տնտեսվարության մեջ ինչ որ փոխկապակցվածություններ ունեն, որոնք եւ փոխկապակցված են Ավինյանի հետ, սա սոսկալի է իհարկե։ Չեմ կարող մեկնաբանել, որովհետեւ ծանոթ չեմ։ Բայց այսպիսի տարբեր հրապարակումներ կան, ես միայն Civilnet-ին եմ մեջ բերել։ Ընդհանուր իրավիճակը իհարկե սոսկալի է եւ ցավալի է։ Դուք լավ եք ճանաչում Տիգրան Ավինյանին, ասացիք։ Այո, լավ եմ ճանաչում, բայց ես ճանաչում եմ պարոն Ավինյանին ոչ խորը եւ նեղ անձնական եւ տարբեր միջավայրերից ելնելով։ Ճանաչում այնքանով, որքանով հասցրել եմ ճանաչել շուրջ 2 տարի Ելդաշինքի շրջանակներում մի սենյակում աշխատելով, իսկ թե գործից դուրս ով ինչով է զբաղվում։ Դե նրա կառավարումը մենք տեսանք կորոնավիրուսի համավարակի ժամանակ, երբ որ նա պարետ էր եւ ինչ իրավիճակ էր։ Այդ իրավիճակը տարբեր երկրներում էլ։ Ես ես հիմա պետք է ասեմ, որ մայրս բժշկուհի է եւ տարիներ շարունակ շուրջ 20 եւ ավել տարի այդ ոլորտի համակարգողներից մեկն է, այդ ամենը իմ միջով անցնում է շուրջ 20 եւ ավել տարի։ Իրավիճակները լինում են տարբեր։ Այո, որ Հայաստանում կորոնավիրուսի դեմ պայքարը որոշակի տապալված էր, սա կա, բայց այն որ ամբողջ աշխարհում էր նաև դա տապալված, սա եւս կա։ Բայց այն որ անլուրջ մոտեցում էր կորոնավիրուսի նկատմամբ Հայաստանում, դա էլ է փաստ։ Դա էլ է փաստ եւ դա եկավ մի անձից, այդ անլուրջ մոտեցումը, բոլորը շատ լավ հիշում ենք առաջի լայվերը, առաջի հայտարարությունները, պինցետներն ու տարբեր տեսակ սիրելի ալկոհոլային խմիչքներ, բոլորը հիշում ենք։ Այսօր մի զավեշտալի իրավիճակ եղավ ավականունից դի ժամանակ, երբ ձեր գործընկերանի Խաչատրյանն ասաց, որ ավականու տղամարդ անդամներից մեկը նկատի ունենալով Արման Անտոնյանին, Անի Խաչատրյանի եւ ձեր դեմ բողոք է ներկայացրել, ոչ ավել ոչ պակաս, իր մահապորցի մեջ կասկածելու համար
Փորձել էիք մահափորձ կատարել, Տիկին Վարդանյան? Ես Ռազմիկ ջան շատ սիրում եմ ձեր հարցերը, որովհետև որոշ հարցեր ինձ լավ զվարճացնում եմ, բայց դուք ո՞նց եք պատկերացնում, ես փորձեմ մահափորձ կատարել, որևէ աննշան անձի հանդեպ, եթե անձ ինչ-որ նշանավոր լիներ, գոնե իրենից ինչ-որ բան ներկասներ, ես գոնե չէի վիրավորվի այդ մեղադրանքի համար, բայց ինչ-որ աննշան մեկի դեմ, պարոն Անտոնյան, չեմ ուզում երկար այս թեմայով խոսել, որովհետև ինստինքյան այդ իրավիճակը շատ անլուրջ է, ու չարժի երկար խոսել, բայց այո, պարոն Անտոնյանը մեր նախորդ ավականու նիստից հետո հաղորդում է ներկայացրել, որ կոնկրետ ես նրան նիստի ժամանակ ասել եմ կլորացրած աչքերով նայում եք մեզ, հիմա ես այսօր այդ մարդուն փորձում եի հասկացնել, որ եղբայր, եթե քո աչքերը այլ ֆորմա ունեն, դու ուղղակի ասա, ես դա կընդունեմ ու հաջորդ անգամ այդպես կդիմեմ, բայց չի դրա համար տանել հասցնել չարենցավան, պարապ մարդու զբաղմունք, ես ընդհանրապես չէի խոսի նիստին դրա մասին, որովհետև իրականում դա շատ ճղճին թեմա է, բայց քանի որ աղմուկը բավականին լայն տարածվել էր և մարդիկ մտածում էին, երևի ես իսկապես սպառնացել եմ նրան կամ չգիտեմ, վիրավորել եմ, ծանր վիրավորանք եմ հասցրել, արդեն իսկ հոգեպես վիրավոր մարդու, ես զուտ դրա համար բառացի մեջ բերեցի, ինչի համար եմ ես մի օր անցկացրել չարենցավանի քնչականում։ Բայց ինչ էր եղել, պատմությունը ո՞նց էր եղել, այս իրավիճակը ինչից է առաջացել։ Էլի հոգեր փակում, էլի հոգեր բացում, էլի ինչ-որ քանդու քարափի նախագծեր էր մեկնաբանում, և ես ասի, որ դու գալիս եք այդ ամեն ինչ անում եք, հետո գալիս եք կլորացրած աչքերով նայում եք մեզ, ասում եք ավականու անդամների հանդեպ ոտնձգությունն է այնտեղ ունենում։ Մի դեպ, մի շատ կարևոր բան եմ ուզում ասել, հուսով եմ նաև սա դատախազությունը կընդունի որպես հաղորդում, պարոն Անտոնյանը, որքանով վստահ չեմ, բայց իհարկե քաղաքապետարանի ուղիղ եթերների, ավականու նիստերի ուղիղ եթերների ժամանակ դա հստակ երևում է, բայց այնուամենայնիվ եւս մեկ անգամ արժի ստուգել, պարոն Անտոնյանը զենքով վրան փակցված գալիս է ավականու նիստի։ Ձեզ ինձ է վախենում ինձ։ Հիմա խնդրում եմ ինձ ասեք, դա նորմալ է, Նաիրի Հունանյանն էլ զենքով մտել էր ազգային ժողով։ Բայց իսկապես զենքով են նա։ Այո, մենք բոլորս նկատել ենք, ես չեմ պատրաստում մոտենալ շոշափել ստուգել դա զենք է թե ինչ է, որովհետև իսկապես որևէ աշխատակիցներ, որոնք պարտավոր են, բայց Երևանի քաղաքապետարանի շենքը պետական պահպանության տակ գտող շենք է և հսկվում է ոստիկանների կողմից, հիմա այդ մարդը ո՞նց է գալիս զենքով մտնում, մի հատ էլ հասնում Երևանի թիվ 1 դահլիճ, սա իրականում աննորմալ է, իսկ եթե օրինակ Տիկին Խաչատրյանը մի քիչ ավելի շատ խոսի և պարոն Անտոնյանի մեջ արտանա տղամարդու ինչ-որ նշույլ, էլի չեմ պատկերացնում, ինչ պետք է անի, հանի զենքը պահի մեր վրա կամ կրակի այդ զենքի։ Ես կասենք ինչի է, ես սա իսկապես առաջի անգամ եմ խոսում սրա մասին, բայց հորդորում եմ դատախազությանը իմ ասածը վերցնել որպես առերևույթ հաղորդում։ Բայց որ պարզվի զենք չի եղել, ուրիշ բան է պահում։ Չէ, մենք բոլորս ուստա ենք, որ դա զենք է։ Շատ լավ, 99 և այդ ինչ հուակների փակել բացելու մասին է խոսքը, որ այդպես վրթով տարբեր ձեզ։ Տարբեր սպորտ դպրոցներ վերամիավորել, վերադասավորել և այլը, և վերջերս պարզվեց, այսօր Տիկին Խաչատրյանն իր ելույթում նաև ասաց, որ այս սպորտ դպրոցներից մեկի փոխտնօրեն է հիմա Արման Անտոնյանը, այնպես որ այդ եռանկյունի կամ քառակուսի կամ կլոր աչքերով երիտասարդը այնպես չի, որ անշահախնդիր հանուն համայնքի ինչ-որ փոփոխությունների նախագծեր է բերում, իդեպ վերջին նախագիծը չանցավ։ Միայնակ է մշակում նախագիծը։ Վերջին նախագիծը չանցավ։ Չեմ կարող ասել, կարող է իրպես մի քանի ընկեր էլ ունի, չեմ կարող ասել, իր շրջապատին չեմ տիրապետում։ Քանի որ վերջին շրջանում ի բարօրություն ինձ, վերջին շրջանում շատ է քննարկվում ապաստարանների հարցը, իհարկե այստեղ չենք քննարկելու որտեղ կա ինչ կա, բայց որպես ավականո անդամ առանձին քննարկումների ժամանակ փորձել եք ճշտել ինչ վիճակում են դրանք, արդյոք մաքրվում են և համայնքապետերը աշխատանքներ տանում են, որ տեղեկացնեն բնակիչներին։ Այո, վարչական շրջանների ղեկավարներից մի քանիսի հետ եմ խոսել սրա մասին, վերջին խոսակցությունը երևի 2 օր առաջ էր,
Այո, փորձում են հնարավորինս, այսինքն իրենք տիրապետում են որտեղ են ապաստարանները, իրենք տիրապետում են գոնե առաջին անհրաժեշտության ինչ գործողություններ պետք է իրականացնեն, եթե չեմ սխալվում, նույնիսկ մեր հանրակրթական դպրոցներն, այսինքն բոլոր վարչական շրջանների ղեկավարները գոնե ուզում հավատալ, որտեղ ես ոչ բոլորի հետ եմ խոսել, բայց որոշակի տիրապետում են այո. Այսքան աշխատանքներ տարվել են այս ընթացքում այդ ուղղությամբ։ Այս ընթացքում տարվել են։ Մաքրման երկու վարչական շրջանում վստահաբար գիտեմ, որ տարվել են, մնացածում չեմ կարող պատասխանատվություն վերցնել ինձ վրա եւ ասել, որ վստահաբար տարվել են այդ երկուսում այո։ Դուք քաղաքապետի թեկնածուների Ստիկին Ռոտենբերգին հիշատակեցիք, բայց տարբեր ուժեր տարբեր թեկնածուների են առաջադրել եւ ըստ էության, եթե արտահերտ ընտրություններ չլինեն, 1 տարի հետո սովորական ավականո ընտրությունները համայն հավանականության այդպես է կլինի։ Այո, կա այդ ցանկում առաջադրվածների որևէ անձ, որին դուք կվստահեք եւ կուզենաք, որ լինի քաղաքապետ։ Ոչ, այս պահի դրությամբ ոչ։ Այս պահի դրությամբ ոչ, որովհետեւ ես անհաղորդ եմ այստեղից 1 տարի անց կայանալի ընտրությունների Երևանի հավականը, որովհետեւ մենք ունենք այսօր ապրելու խնդիր, վաղն ապրելու խնդիր եւ սա բարիս ամենաբուն իմաստով։ Սա ոչ թե ինչ որ նախադասություն կամ բարակապակցություն է, սա ես ասում բարիս ամենաբուն իմաստով։ Եվ այս իրավիճակում դնել, քննարկել, ինչ որ քաղաքական ելույթներ ունենալ կամ, չգիտեմ, ոնց տարբեր քաղաքական ֆիգուրներ փորձում են օրինակ Սումալուի դեպքերի մյուսի հետ կապված ինչ որ ավերակների վրա կանգնել եւ ինքնահաստատվել, սա գոնե ինձ համար անընդունելի է, մանավանդ էլի չգանք այդ կնոջը, բայց այդ կնոջ մասներ խոսքս, որովհետեւ կին այնտեղ ոչ քար է քաշելու, ոչ ինչ որ մեկին է օգնելու, այսինքն այդ իրավիճակներ Սուրմալուի մասն է խոսքը, այդ իրավիճակները օգտագործել սեփական PR-ով զբաղվելու համար։ Դավինյանն էլ գնաց այնտեղ ու դա էլ քննադատվեց։ Գնաց եւ այո, դա քննադատվեց նաեւ իմ կողմից, իհարկե ոչ բարձրաձայն, որտեղ այդ օրերին ինչ որ բաներ գրել, ինչ որ մեղավորներ մանգալը, կարծում եմ այտենց ստատուսագրի կարգավիճակը առնվազն լավ իմը չէ, որևէ մեկին չվիրավորեմ։ Հա, նույն բացական կարծիքին եմ նաև այդ իրավիճակի հետ կապված եւ այսօր խոսել, թե 1 տարի հետո Երևանում ընտրություններ կլինեն, ով կառաջադրվի, ինչ կլինի, նախ 1 տարի հետո պետք է այս իրավիճակում, այս պայթունավտանգ իրավիճակում դեռևս Երևան լինենք, ոչ թե ինչ որ դառնանք հայ համայնք Երևանում։ Ինչու ունեք այսպիսի մտավախություններ։ Իսկ դուք չունեք այդպիսի մտավախություններ։ Եթե բոլոր կողմից բոլոր սահմաններով շրջափակված ենք, իրավիճակը ծայրահեղ ծանր է եւ մնացել է ընդամենը Չինաստանին ինչ որ մի բանով վատություն անենք, ինչ որ տարբերակ գտնենք, չգիտեմ, ինչ որ մի բանով վատություն անենք ու հանգիստ կործանվենք։ Այսինքն եթե բոլոր ուղություններով բոլոր մեր դաշնակից կամ ոչ դաշնակից կամ ապագայում դաշնակցի կարգավիճակ ունեցող պետությունների հետ արդեն այսօրվանից ինչ որ տարբեր խալտուրաներ են կանում, ես բառը չգիտեմ հայերեն ոնց թարգմանեմ, ներողություն եմ խնդրում, եւ յուրաքանչյուրի ձեռքը թափտալով ինչ որ ժպտում ենք, ի վերջո էլ չեմ խոսում ես բայց Պարսկաստանի մասին, էլ չեմ խոսում Իրանի մասին, որովհետեւ Իրանին նեղացնելը եւ այդ չափ նեղացնելը սա կարծում եմ առնվազն անթույլատրել էր, որովհետև Իրանը այն պետություններից է, որի հետ մենք երբևէ վերջին 100 ամյակում գոնե խնդիր չենք ունեցել եւ ով եւ մշտապես փորձել է մեզ պաշտպանել ու սատարել։ Ես չգիտեմ, չեմ ուզում այդ իրավիճակի մասին խոսեմ, ընդհանուր հաշվով շատ ցավալի իրավիճակ է, բայց այս ցավալի իրավիճակում խոսել Երևանի քաղաքապետի ինչ որ ընդունելի մասին կամ օրինակ ավտոտնակի նպատակային նշանակությունը փոխել կամ չփոխելու մասին ինձ շատերը վերջերս մեղադրում են, ասում են, այ դու էլ ընդդիմադիր չես, որովհետեւ դու էլ, չգիտեմ, չես բողոքում քաղաքապետարանում, չգիտեմ, վեճեր չես ունենում կամ ինչի մասին խոսեմ։ Ինչի մասին խոսք։ Դե ամեն դեպքում գնում եք նիստերին, հարցերը դրվում են քվիակությունը։ Այս իրավիճակում ներողություն եմ խնդրում, բայց ես բոլոր տիպի ավտոտնակներին անհաղորդ եմ։ Մինչև երկիրը տուրբոլենտ իրավիճակից դուրս չգա։ Ներողություն, բայց այո, ես անհաղորդ եմ ավտոտնակներին։ Հուսով ենք շուտ դուրս կգա երկիրը այս իրավիճակից։ Հուսով ենք։ Տեսնում եք հնարավորություն։ Ոչ դեռևս։
Որքան էլ որ դա ցավալի է։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր ծնեցի համար։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։